Ողջույն հարգելի հեռուստադիտողներ 168-ը շարունակում է աշխատանքը, եթերում ռևյուն է, մեր տաղավարում այսօր հյուրընկալել են պատմական գիտությունների դոկտոր Հայկ Դեմոյանին, շնորհակալ եմ պարոն Դեմոյան մեր հրավերն ընդունելու համար։ Պարոն Դեմոյան, այսօր պատերազմի 9-րդ օրն է, ռազմական գործողությունները իրենց ինտենսիվությամբ չեն մարում, շարունակում են։ Թշնամին շարունակում է նաև գնդակոծել և հրթիռակոծել արդեն Ստեփանակերտը, Շուշին թիրախավորում է քաղաքացիական օբյեկտներ և մենք ունենք քաղաքացիների շրջանում արդեն մահեր։ Առհասարակ, եթե շատ ընդհանուր նշենք, սա ուր է տանում մեզ, ուր է տանում Ադրբեջանին և այս համատեքստում նաև կուզեմ խոսենք Թուրքիայի դերի և նշանակության մասին։ Սա պատերազմ է, լայնամասշտաբ պարտադրված պատերազմ է, պատերազմը ունի իր ինքնությունը, սա ահաբեկչական պատերազմ է, միջազգային իրավունքի սուբյեկտ հանդիսացող Ադրբեջանը և Թուրքիան ներգրավելով ահաբեկչական խմբավորումների փորձում են լուծել բազմաթիվ հարցեր։ Անդրադառնանք Թուրքիայի հետ կապված, ակնհայտ է, որ Թուրքիան փորձում է Ադրբեջանի միջոցով լուծել տարածաշրջանային որոշ հարցեր, առաջին հերթին դա Խաղաղ Կովկասում։ Չեմ բացառում նաև, որ Թուրքիային դրդել են նաև ավելի բարձր ուժեր, որպեսզի Որ ուժերն են դրանք, պարոն Դեմոյան։ Թուրքիան հանդիսանում է ՆԱՏՕ-ի անդամ երկիր։ Հիմա Թուրքիայի խնդիրները շատ պարզ են, օգտագործել Ադրբեջանին, բայց եղբայրական լոզունգների տակ եւ հասնել այդ նպատակներին։ Այդ ընթացքում Ադրբեջանը ինչ տնտեսական, քաղաքական, ռազմական կորուստներ կկրի, դա բացարձակապես չի հետաքրքրում Էրդողանի ռեժիմին։ Էրդողանը փորձում է հերթական անգամ նախապատրաստելով, սա խորհրդանշական դաշտի մեջ եմ ասում, 2023 թվականին, այսինքն Թուրքիայի Հանրապետության 100-րդ ամյակը նշել ավելի լայն սահմաններով, ավելի ուժեղ Թուրքիայով, քան դա կար ի սկզբանե։ Եվ օգտագործվում է այս պահին Ադրբեջան։ Այսինքն նպատակներից մեկը առաջինը ֆիքսենք Հարավային Կովկասում դիրքերի ամրապնդում։ Գլխավոր նպատակը իհարկե Ռուսաստանի ներկայության, Ռուսաստանի ռազմաքաղաքական ներկայության սահմանափակումն է եւ Թուրքիայի որպես ՆԱՏՕ անդամ երկրի իրավունքների եւ հզորության մեծացնումն է, ներուժին մեծացնումն է այս տարածաշրջանում։ Դա որքանով Թուրքիային թույլ կտա Ռուսաստանը տարածաշրջանի կարևոր խաղացողը։ Հարցի գինը հենց սա է։ Ես կարծում եմ, որ Ռուսաստանը Հարցի գինը թե այս պատերազմի գինը։ Հարցի գինը։ Պատերազմը լոկ միջոց է, լոկ միջոց է։ Ես Թուրքիայի համար ասեցի ինչի համար է դա միջոց, Ադրբեջանի միջոցով ստանալ որոշ դիվիդենդներ, կատարելով իր միջնաժամկետ, միգուցե նաև երկարաժամկետ շահերի իրականացումը։ Ադրբեջանի պարագայում նույնպես հարցի գինը շատ պարզ է։ Երկրի ներսում տեղի ունենում վտանգավոր զարգացումներ, քաղաքական վերադասավորումների հնարավորության պարագայում Ալիևյան կլանը ոչ միայն կարող է պարտություն կրել, այլ կարող է եւ ոչնչանալ։ Այդպիսին է լոգիկան, երբ որ տեղի ունենում խոշոր տնտեսական վերաբաշխումներ, այսինքն այն ահռելի տնտեսական հարստությունը, որը կուտակել է վերջին այս 25 տարիների ընթացքում Ալիևյան կլանը, նավթադոլարները եւ այլն, անշարժ եւ այլ բիզնեսները։ Իհարկե այլ կլանները, որը հայտնի է Ադրբեջանը, դա կլանային պետություն է, կփորձի վերաբաշխել ոչ թե ներքին եղանակով, այլ նաև արտաքին խաղացողների միջամտությամբ, որոնք իհարկե ակնկալում են իրենց փայը նաև դրանից։ Հիմա այս պատերազմով Ալիևը փորձում է առնվազն գոնե երկու խնդիր լուծել։ Առաջինը ինքնապահպանությունը դա իր ընտանիքն է եւ իր կլանն է։ Իր իշխանության պահպանության հարցն է լուծում հիմա։ Կետին, այո, պատերազմը սանձազերծվեց այն կետին, երբ որ դա հասել էր վտանգավորի, այսինքն ինքնապաշտպանության բնազդն է Ալիևի մոտ այստեղ խոսում առաջին հերթին։ Այդ ինքնապահպանության բնազդն է ստիպում Ալիևին, որ հազարավոր դիակներ ունի, թողած չի էլ ուզում գետ տանի։ Տասնյակ հազար, կարող են 100,000 լինեն։ Դրանք լոկ միջոց են, դրանք թնդանոթի միս են, որոնք կոչված են Ալիևի կլանի երկարաժամկետ շահերի սպասարկումը ապահովել եւ մնալ իշխանության գլուխ։ Սա է խնդիրը։ Ալիևի համար ծիծաղելի է, գիտեք, այս պայմաններում, երբ որ տնտեսական ճգնաժամ է, նավթի գների անկում է եւ իրոք լուրջ խնդիրների առաջ է կանգնած Ադրբեջանը, սանձազերծել մի պատերազմ, որը տնտեսապես շատ թանկ է։ Ցանկացած պատերազմ, այո, դա տնտեսություն է, բայց միաժամանակ դա շատ թանկ հաճույք է։ Այսօր Ալիևի
այս ավանտյուրան, արդեն մի քանի միլիարդի վնաս է տվել Ադրբեջանին։ Այն հույսը, որ դրանք շատ հեշտ կարող են համալրել, միգուցե սա է սփոփում եւ հույս տալիս ադրբեջանական ռեժիմին, որ կարող են պատերազմից հետո կամ ընթացքում համալրել ունենալով, այո, ֆինանսական ռեսուրսներ։ Այս մտայնությունն է առաջին հերթին փող ունենք, կարող ենք դա անել, բայց արդյոք բանակ ունեք, որը կարող է դա իրականացնել։ 9 օրերի ռազմական գործողությունների ճակերտավոր հաջողությունը Ադրբեջանի ցույց է տալիս, որ Ադրբեջանը արդեն իսկ ֆիասկո է ապրել այստեղ։ Հիմա գանք Թուրքիայի դերին։ Թուրքիան միջև հիմա ոչ պաշտոնական մակարդակով իր աջակցությունը հայտնում է Ադրբեջանին։ Տեսեք, երեք Էրդողանը հայտարարել է, եթե ադրբեջանցիները 2010 թվականից ստորագրած Թուրքիա-Ադրբեջան ռազմավարական գործընկերության պայմանագրի շրջանակում ռազմական օգնություն խնդրեն, իրենք կարող են այդ օգնությունը տրամադրել։ Հիմա սրանով Էրդողանը պաշտոնապես փաստորեն հայտարարում է, որ պատրաստ են մաս կազմել այս պատերազմի։ Կարծում եմ, որ սա ավելի շատ քարոզչական օգտագործման համար է, որովհետև առանց այդպիսի հայտարարության նրանք ուղղակի կարող են տրամադրել, մանավանդ որ արդեն տրամադրում են, այո։ Հիշենք 90-ականների դրվագը 450 թուրք սպաներ, այդ թվում բարձրաստիճան 10 գեներալներ մասնակցում էին ռազմական օպերացիաների մշակմանը մեր դեմ։ Դա 94 թվականին, երբ որ Հեյդար Ալիևը խնդրեց եւ ստացավ աջակցություն Դեմիրելից։ Նրա անձնական ռազմական խորհրդատուն թուրք գեներալ էր Հեյդար Ալիևի։ Արդյունք չբերեց դա։ Ըստ որում նաեւ հայտարարակ բաներ տեղի ունեցան թուրք գեներալների կողմից մարզված ուսանողական գումարտակները ուղղակի դարձան թնդանոթի միս եւ հարյուրավոր զոհ տվեցին, այստեղ թուրքերը թողեցին ուղղակի հեռացան, որովհետեւ ադրբեջանցիները էլի կլանի իշխանությունը ուժեղացնելու համար հարյուրավոր զոհերի տարան մսաղացի եւ չլսեցին թուրք գեներալներին, որ պետք է ավելի նախապատրաստել գործողության համար։ Իդեպ ասեմ, 20 տարի առաջ ես եղել եմ Բաքվում, եղել եմ պատմության ֆակուլտետի եւ արևելագիտության ֆակուլտետի շենքերում Բաքվի համալսարանի։ Ես տեսա ամբողջ պատերը ծածկված այդ լուսանկարներով։ Դա հենց այդ ուսանողական զորաջոկատներն են, որոնք թուրքական կողմից պատրաստվել էին, բայց ադրբեջանական Ալիևյան արդեն իշխանության գլուխ եկած կլանը նրանց ուղակի թնդանոթի միս դարձեց։ Ես տեսել եմ այդ սարսափազդու տեսարանը։ Հիմա կրկնվում է պատմությունը։ Հիմա նույնն է կրկնվում, այս անգամ որդու միջոցով։ Կրկնում եմ, Էրդողանը անկախ ամեն ինչից տրամադրում է այդ օգնությունը, բայց այս հայտարարությունը այլ համատեքստի մեջ կուզենայի դիտարկել։ Սա մարտահրավեր է արդեն ոչ թե Հայաստանին, այլ Ռուսաստանի Դաշնության։ Ռուսաստանին, այդ թվում եւ ՀԱՊԿ-ին նաեւ։ Այո, եւ վերջակետ, այսինքն տարածաշրջանում ես Թուրքիան որպես առանձին խաղացող, ես Թուրքիան որպես ՆԱՏՕ-ի անդամ, ես Թուրքիան որպես ահաբեկչություն հովանավորող եւ Բալկաններում, եւ Կովկասում, այդ թվում նաեւ բոլորին վերջերս Ռուսաստանի տարածքում երկիրս կարող եմ մուտք գործել այն տարածաշրջան, որը վերջին 200 տարիների ընթացքում դիտվել է եւ հանդիսացել է ռուսական եւ սովետական շահերի ազդեցության գոտի։ Կամ հիմա սա ՆԱՏՕ-ի եւ ՀԱՊԿ-ի պայքարի է վերածվելու։ Հարավային Կովկասում դա ենք տեսնելու։ Այս պայի դրությամբ կարծում եմ, որ այս համավարակը միջազգային ճգնաժամը տարբեր շահերի բախում է անպայման մեջտեղ անելու, այդ բախումը եւ այդ աներևույթ հակամարտությունը եւ պայքարը անպայման գոյություն ունի, իրավունք ունի գոյություն ունենալ։ Հիշենք, որ սա միայն Կովկասի պայքար չէ, Բելոռուսիայի իրադարձությունները կա, Ղրիմի իրադարձությունները կա եւ այստեղ նոր օջախ է փորձում Թուրքիան բացել ընդդեմ Ռուսաստանի։ Այսինքն, որ հնարավորինս օգտագործել այսօրվա խոցելիությունը միջազգային տնտեսական ճգնաժամը համավարակ եւ ստանալ շատ արագ դիվիդենդներ, քաղաքական եւ ռազմական։ Հիմա գանք միջազգային հանրությանը, հա, այս օրերին մենք տեսնում ենք ակտիվ հայտարարություններ, հակամարտության կողմերի միջև հավասարություն դնող կրակը դադարեցնելու կոչեր, բայց կողմերից որևէ մեկը դրան ընդառաջ չի գնում, Ադրբեջանը շարունակում է իր ագրեսիվ ռազմական գործողություններ, հետաքրքիր այս միջազգային հանրություն ասվածը ինչ լծակ ունի, գործոն լծակ Թուրքիային իր նկրտումները թույլ չտալու համար։ Բավական հետաքրքիր դիտարկումներ եւ վերլուծություններ արդեն արվել են այս առումով, փորձեմ իմ տեսակետները ներկայացնել։ Նախ եւ առաջ միջազգային հանրություն կոչվածը այն չկա,
այն ուղղակի ստեղծած է, մտածածին է, այսպես ասած, որովհետև երբ որ դու դիմում ես գրում խնդրագիր կամ աղերսագիր, ցանկացած այդ կոչված միջազգային հանրության մաս նա առաջին հերթին իշխանն է փորձում տեսնել, թե ինչ կարող է ստանալ այդ քո դիմումի կամ խնդրագրի։ Այսինքն այս հայտարարությունները, որ լսեցինք, Միացյալ Նահանգներ, Ֆրանսիա եւ այլն, դարձյալ դիտարկենք նրանց շահի տեսանկյունից։ Դրանք կդիտարկվեն, դրանք աշխատեն միայն այն դեպքում, երբ որ նրանք կտեսնեն, թե վերջնահարցունքը ինչ է ռազմական բախման։ Ադրբեջանը առավելության հասավ, հայկական կողմը առավելության հասավ, բայց երբ որ այնտեղ արդեն գկա իրենց շահերի ի վնաս գործողությունները, որտեղ արդեն կառնչվի ուղղակի իրենց շահերին, այս դեպքում արդեն կարող ենք ականատես լինել էֆեկտիվ միջոցների կիրառման։ Այո, բանակցություններ, հեռախոսազանգեր այս պահին գնում են, բայց ես կարծում եմ, որ Ալիևը գնալով սոսկալի վտանգավոր վաբանկի խաղադրույքի վրա դրել է երկու կարևոր բան, որից նա չի կարող ընկրկել այս բանը։ Առաջինը դա իր ընտանիքի եւ կլանի հետագա գոյությանը հարցն է Ադրբեջանում, երկրորդը ընդհանրապես Ադրբեջան պետության, կայուն պետության գոյությունը քարտեզի վրա։ Սրանք լրջագույն եւ վտանգավոր խաղադրույքներ են, որին խաղամոլ Իլհամ Ալիևը կգնար։ Ես վստահ եմ, որ պետք է գնար նաեւ։ Հիմա Հայաստանը նաեւ այդ հարցնելու, Արցախը այդ հարցն է լուծում, այդ երկու ասածը։ Արցախը լուծում է շատ կարևորագույն հարց։ Ես կասեի հարցեր։ Համար մեկ հարցը Արցախը անշուշտ նաև ամբողջ հայկական աշխարհի աջակցությամբ այսօր լուծում է այնտեղ գոյաբանական հարց։ Այսինքն մենք այս պատերազմը, անկախ նրանից դա ինչքան է տևելու, մենք լուծում ենք, չեմ ուզում օրհասական ձևակերպումներ օգտագործել, լինել, չլինել եւ այլն։ Մենք ապացուցում ենք ոչ միայն մեր կենսունակությունը, մեր ուժը, այլև ապագայում մեր ծրագրերը, ապագային միտված մեր ծրագրերը, առաջին հերթին անվտանգության եւ մեր պետականությունների եւ սփյուռքի հետագա էֆեկտիվ արդյունավետ գոյության հարցն ենք լուծում։ Սա փորձաքննությունն է մեզ համար։ Պատերազմին մենք պատրաստ ենք մտովի։ Ոչ մեկ թող չասի, թե դա աղանակնկալ։ Իհարկե թմրեցինք մի փոքր մեզ, որովհետև տարբեր վերլուծաբաններ, չգիտեմ ինչի, ամեն օր ասում են, որ Ադրբեջանը պատրաստ չէ պատերազմի։ Եվ ասում են, որ Թուրքիան էլ չի աջակցի Ադրբեջանին։ Այո, դա ասում են, դա մենք բոլորը արձանագրում ենք։ Դրա մասին հետո բոլոր հայտարարությունների, նշանակումների, լռությունների մասին հետո ենք մենք խոսելու, վտանգավոր լռությունների մասին։ Բայց այս բանին դա անտեղի եմ համարում, որովհետև այս բանին մեր միասնականությունն է ամենակարևորը։ Ուրեմն համար մեկ խնդիրը մենք լուծում ենք կենսունակություն ապացուցելու խնդիր։ Մեզ առաջին հերթին A ենթակետ եւ B ամբողջ աշխարհին մենք ցույց ենք տալիս եւ ուղերձ ենք հղում, որ մենք ոչ թե օգնություն խնդրող եւ ցեղասպանության հարցը առաջին հերթին բերող եւ դրանից օգնություն եւ պաշտպանություն ակնկալող ազգ ենք, հանրույթ ենք, այլ մենք ցեղասպանություն բոլոր հնարավոր միջոցներով բացառող ազգ ենք։ Սա կարևոր ֆորմուլաներ են, որոնք պետք է մեր նաեւ հանրային եւ պաշտոնական խոսույթի մեջ եւ նաեւ հասցնենք դա միջազգային հանրության։ Այո, երկրորդ խնդիրը, երկրորդ կարևորագույն խնդիրը, մենք լուրջ վտանգ պետք է ստեղծենք Ադրբեջան անունով կոչվող պետության հետագա գոյության համար այս պատերազմով։ Ինչու՞։ Որովհետև այս պատերազմը անկախ նրանից ասում եմ այն ինչքան կտևի եւ կավարտի, այն կարող է կրկնվել նաեւ մոտ ապագայում կամ հեռավոր ապագայում։ Դրա համար այս պատերազմով մենք լուծում ենք հաջորդ պատերազմը բացառելու խնդիր։ Դրան էի ուզում անդրադառնանք, պարոն Դեմոյան, ինչ պետք է անենք մենք, որ հետո մենք ի վերջո սա ինչ որ մի օր պետք է ավարտվի, բայց դրանից հետո մենք չվերադառնանք, հա, բանակցություն, պատերազմ, բանակցություն այդ կրկնվող շրջանին, ինչպես պետք է անենք, որ չվերադառնանք դրան։ Այդ հարցին պատասխանելու համար պետք է պատասխանենք նաեւ այն հարցին, թե ինչ է ելակետային ցանկությունները Ադրբեջանի տակ պատերազմ ցանցազերծելու համար։ Արդեն իսկ ակնհայտ է, որ Ադրբեջանը Իլհամ Ալիևը փորձելու է երկարատև հյուծող պատերազմ պարտադրելով, քայքայիչ պատերազմ պարտադրելով հայկական կողմին հասցնել պարտության։ Սա է ռազմավարությունը համատեղ թուրք-ադրբեջանական։ Եվ այս 9 օրերի գործունեությունը նաև դա է ցույց տալիս։ Այո, դա է ցույց տալիս, ձմեռ է, հաշվարկված է ամեն ինչ, հա, տնտեսական ճգնաժամ է, համավարակ է, հաղորդակցության ճանապարհները ամբողջ փակ են, հա։ Ուրեմն այս դեպքում պետք է մեր ռազմաքաղաքական իշխանությունը, ես չեմ ցանկանում խորհրդատու լինել, ես չեմ ցանկանում ռազմական վերլուծություն լինել, ես ձեռնպահ եմ մնացել մինչև հիմա։ Պատմության փորձի օրինակը բերեք, պարոն Դեմոյան։ Ես քարոզչական դաշտում եւ իրականացնում եմ իմ գործառույթները, իմ ունեցած գիտելիքների եւ կարողությունների սահմանում, բայց
շատ արագ կողմնորոշվելու եւ շատ արագ որոշում կայացնելու մեկ հարց կա։ Կտրուկ եւ ցավեցնող հարված, որը պետք է ոչ միայն ստապեցնի, այլ բերի Ադրբեջանի եւ թուրքական իշխանություններին, դնենք մի կողմ թուրքական, Ադրբեջանի ներկա իշխանություններին եւ ռազմաքաղաքական պետք է բերի այն եզրահանգմանը, որ հարցը դրվում է հետագա ռազմական գործողությունների շարունակության նպատակահարմարության։ Խոսքը ոչ թե Ստեփանակերտ կամ մյուս քաղաքներ ռմբակոծելու, ինչ որ բնագծեր առաջ բերելու հետ քաշվելու մասին, մեր հարվածի հուշկու լինելը եւ ցավալի լինելը պետք է լինի շատ արագ, կտրուկ, որպեսզի Ադրբեջանին թողնի մեկ երկընտրության առաջ։ Կամ շարունակում ենք, կործանվում ենք, կամ դադարեցնում ենք, որպեսզի փրկվենք։ Այս է ֆորմուլան։ Այլ տարբերակում մենք իրոք շատ վատ իրավիճակում կարող ենք հայտնել։ Իդեպ մենք այդ ֆորմուլային կարող ենք գնալ եւ պետք է գնանք միայնակ, թե մեզ այս հարցում պետք է վերջո աջակցի մեր ռազմավարական դաշնակից, ինչ ակնկալենք նրանից։ Մենք պետք է այդ քայլը կատարելով փաստի առաջ դնենք բոլորին, բոլոր խաղացողներին։ Դրանով ես դու դառնում ուժ այդ թվում մեր ռազմավարական գործընկերոջը Ռուսաստանի։ Նաեւ, բայց դա չի նշանակում զենքերի օգտագործում massայական, հա, ոչնչացման կամ արգելված միջազգային։ Մենք ունենք վստահ եմ այդ հնարավորությունները եւ չեմ ասում հույս ունեմ, վստահ եմ, որ մեր ռազմաքաղաքական ղեկավարությունը կկայացնի համատեղ շատ կարևոր մի պատմական որոշում է լինելու։ Վերջո գոյության հարց է նաեւ։ Ժամանակի ընթացքում այդ գոյության հարցը մենք ավելի ենք սրացնելու եւ խորացնելու։ Դրա համար շատ արագ եւ կտրուկ պատերազմը կասեցնելու համար պետք է հասցնել ցավեցնող եւ Ադրբեջանի հետագա գոյությունը նաեւ ես նկատում եմ ներքին ցնցումներ առաջացնող հարված։ Իսկ այդ հարվածի մենյուն շատ մեծ է։ Հիմա գանք աշխարհից եկող արձագանքներին Ֆրանսիայի նախագահ նախկին Ֆրանսուଆ Օլանդը ուղերձ էր հղել եւ ասում էր, որ կողմերին պետք է պարտադրել հրադադար, բայց նաեւ միջոցներ պետք է ձեռնարկվեն Թուրքիայի վերաբերյալ, որովհետեւ Թուրքիայի ամբողջ ռազմավարությունն է պատճառը, որ այսօր իրավիճակը այսպեսին է։ Կարճ ասած, այսօր Թուրքիան Հայաստանում է, Ղարաբաղում է, վաղը կարող է լինել Բալկաններում։ Հիմա Եվրոպան նմանատիպ կոչերին ինչպես պետք է կամ զգուշացումներին ինչպես պետք է արձագանքի։ Ես նկատի ունեմ պատժամիջոցների կիրառման հարցը պետք է դրվի թե ոչ։ Թուրքական դիվանագիտությանը անհնար է թերագնահատել։ Այսօր Էրդողանը շատ էֆեկտիվ քաղաքական գործիչ է, չմոռանանք 2002 թվականից նա իշխանության գլուխ է 18 տարի։ 18 տարի նա կարողացավ բոլոր հնարավոր եղանակներով չեզոքացնել նախ իր դաշնակից Գյուլին, հիշում եք 16 թվականի անհաջող ռազմական հեղաշրջման փորձը, որից նա հաղթող դուրս եկավ։ Այսօր նա փորձում է իր ներկայությունը, նկատում եմ Թուրքիայի, ապահովել Սիրիայի հյուսիսում, առճակատման գնաց Ռուսաստանի հետ, միջուկային տերության հետ Սիրիայում։ Այսօր օկուպացված է պահում Եվրոմիության տարածք հանդիսացող Կիպրոսի հյուսիսը։ Հունաստանի դեմ է պատերազմներ, տակ պատերազմի նախաշեմին հասցնում։ Թուրքիան վաղուց Բալկաններում է, ահաբեկչական կազմակերպությունների, բոսնիացիների միջոցով է այնտեղ սերբերի դեմ պայքարում։ Թուրքիան Պարսկաստանի դեմ է նաև փորձում, Իրանի դեմ է փորձում գործողություններ իրականացնել, հյուսային Իրաքի պարբերաբար ռազմական ներխուժումներ իրականացնում։ Լիբիա, Լիբանան, Եգիպտոսի հետ է առճակատում, չմոռանանք նաև Ղրիմը։ Ղրիմի թաթարների միջոցով դիվերսիոն գործողություններ տեղի ունեցան 4-5 տարի առաջ։ Ինչի մասին ենք մենք խոսում։ Դիվերսիոն խափանարար գործողություններ ռուսական ներկայության դեմ։ Այսինքն պատժամիջոցներն են անօգուտ այս պետության հետ խոսելիս։ Թուրքիան այսօր դառնում է վտանգավոր գազան ամբողջ տարածաշրջանում, թե եվրոպական, թե մերձավոր արևելյան, թե կովկասյան։ Այս գազանին սանձազերծելու կամքը, միջազգային կամք պետք է դրսևորվի։ Այդ կամքը կարող է լինի ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը, դա կարող է նույնիսկ լինի առանձին մեկ պետություն, դա այդ պետությունը ես տեսնում եմ Ռուսաստանի Դաշնությունը, որը շատ պետք է երկար չմտածի այս հարցում, որովհետև պատմականորեն Թուրքիան եղել է եւ կա Ռուսաստանի մոլի թշնամին։ Բայց նաև տնտեսական լայն համագործակցություն ունեն այս երկու տերությունները։ Պատմական թշնամի լինելը գեոքաղաքական, հա,
միշտ առաջին տեղում է, քան գեոտնտեսականները, մանավանդ պատերազմների ժամանակ։ Հիմա կուզեմ անդրադառնանք ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարին, այսօր Անկարայում է լինելու, հանդիպելու արտաքին գործերի նախարար Չավուշօղլուի հետ, ամենայն հավանականությամբ Արցախի հարցը կքննարկվի։ Կարող է այս հանդիպումը որևէ ազդեցություն ունենալ Թուրքիայի գործողությունների պլանում, բայց կուզեմ այս հարցին պատասխանելիս նաև հիշեցնել, որ ավելի վաղ էլ Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը, երբ խոսել էր Չավուշօղլուի հետ եւ ասել էր, որ այո կրակը պետք է դադարեցվի, Չավուշօղլուն համաձայնություն էր տվել, որ այո կրակը պետք է դադարեցվի, բայց կրակը չի դադարեցվում։ Ինչ սպասենք այս հանդիպումից։ Տեսեք, 9-րդ օրն է ռազմական ինտենսիվ գործողությունների արդյունքում Ադրբեջանի բանակը որևէ շոշափելի արդյունք չի արձանագրել։ Խայտառակ կորուստներ մարդկային, տեխնիկայի, բանակի, դա համարյա թե մոտ է ոչնչացնելուն, այսինքն սեփական բանակին կարող է մնա ընդհանրապես Կասպյան նավատորմը։ Այնտեղ կարող են, չգիտեմ ինչ ձևով հրանոթներին կամ նավաստիներին օգտագործեն, բայց այս պարագայում մենք հասնելու ենք հիմա եւ ականատես ենք լինելու մեկ այլ ինտենսիվ փուլի, դա դիվանագիտական ակտիվ փուլն է, որովհետեւ երկարաժամկետ տաք պատերազմ միջազգային այս տնտեսական ճգնաժամի պայմաններում, համավարակի պայմաններում, փխրուն տարածաշրջանում, որտեղ կարող է նույնիսկ շատ մեծ պատերազմ սանձազերծվի, շատ մեծ եւ տարածաշրջանը անգամ փխրուն է, հա, Սիրիա, Իրան, Լիբիա եւ այլն, Թուրքիայի ներգրավվածությունը, Իրաք, ընդդեմ միջև Աֆղանստան, նոր օջախի առաջացումը եւ դրա երկարաժամկետ, այսպես ասած, տաք պատերազմի գոտու վերածվելը շատ կարճ ժամանակում, այսինքն օրեցօր բոլորը գալու են նրան, որ դա շատ վտանգավոր է լինելու։ Եվ մենք տեսնում ենք ակտիվ դիվանագիտական պայքար։ Հայկական կողմի համար շատ տեղին է, որ այս պահին հնչեցվի նախապայմաններ։ Ադրբեջանն է սկսել պայմանը, բայց մենք պետք է այս պահին Ալիևը արդեն հնչեցրեց, տեսեք, նրանք արդեն սանձազերծեցին պատերազմը եւ հնչեցրեցին արդեն պայմաններով։ Մենք պետք է ձևակերպենք, չուշացնենք սա։ Այսօր եւ այդ պետք է ձևակերպել մեր նախապայմանը։ Որն է մեր նախապայմանը։ Մեր նախապայմանը պետք է ոչ ոքի արդյունքը չբերի։ Պատերազմ սանձազերծողը պետք է ունենա նաեւ պարտավորություններ պատժելիության տիրույթի մեջ։ Ձևակերպեն թող հասցված վնասի հատուցում։ Սա նվաստացուցիչ պետք է լինի։ Այո, ամենանվազագույնն է, որ ես կարող եմ ձևակերպել կետերից մեկը։ Չեմ ուզում խորհրդատու լինել այս պարագայում, բայց պատերազմը սանձազերծողը պետք է պարտադրվի վնասի հատուցում։ Հայկական կողմը պետք է պահանջի Ադրբեջանից վնասի հատուցում, դուրս գալ բոլոր զբաղեցրած բաներից, տարածքներից, այո, եւ մնացածը ես արդեն մեր արտաքին գործերի նախարարությունը եւ ռազմաքաղաքական ղեկավարությունը ձևակերպեն, բայց որևէ դաշտի մեջ հոգեբանական, քարոզչական, ռազմական, քաղաքական որևէ տեղ Ադրբեջանին չպետք է տանք հնարավորություն, որպեսզի նրանք ներկայանան թեկուզ փոքր ինչ հաղթող կամ առավելություն ունեցող կողմ։ Դա կործանարան է լինելու Ալիևի համար եւ Ադրբեջանի համար։ Հիմա կուզեմ անդրադառնանք վարչապետ Փաշինյանի հարցազրույցներին, միջազգային հայտնի լրատվամիջոցներին հարցազրույց է տվել պարոն Փաշինյանը, հարցազրույցներ օրինակ Ֆրանս 24 գերմանական Bild 2-ին էլ տվել է հարցազրույց, անդրադարձ է կատարել Թուրքիայի մասնակցությանը եւ հիշեցել է, եթե Թուրքիան այս գործում հաջողության հասնի, ուրեմն սպասենք իրեն Վիեննայում, սա միջազգային հանրությանը վարչապետը զգուշացնում է նման ձևակերպումներ անելով։ Կարծում եմ ամբողջ աշխարհում էլ շատ հաջատեղյակ են եւ գիտեն Թուրքիայի այս ամբիցիաները, Թուրքիայի տերորիստական գործելավոճը, եւ ահաբեկչությունը միայն զենքով եւ կրակելով չէ։ Թուրքիան կարողացավ Եվրոպային ահաբեկելով սիրիական փախստականների հարցով ստանալ մեծ գումարներ։ Եվ մինչ օրս նա փորձում է այդ խաղաքարտը օգտագործել։ Այսօր պատմական էքսկուրսները տեղին են, բայց ուղերձներ կարծում եմ հղել այն լսարաններին, որտեղ դա կամ քաջատեղյակ են, կամ կարող են այլ կերպ ընթանալ, մենք պետք է ձևակերպումների մեջ շատ նրբանկատ լինենք։ Ի վերջո, այսօր աշխարհը չի սիրում պատմություն։ Երկրորդ համաշխարհային դրա համար էր երկրորդ, որովհետև առաջինից հետևություն չեղավ 30 տարվա մեջ, հա։ Եվ հիշում եք, նույն այդ Ավստրիայում եւ Վիեննայում գնացին, որպեսզի բանակցեն Հիտլերի հետ 38 թվականին, որ Հիտլերը առաջ չգնա։ Չեխիանը տվեցին, հա, հանձնեցին գերմանական նացիստներին,
բայց 1 տարի հետո պատերազմը տեղի ունեցավ։ Հիմա կուզեմ մյուս հարցազրույցին անդրադառնանք New York Times-ին նետվել վարչապետը եւ նշել է, որ Միացյալ Նահանգները պետք է բացատրի, թե արդյոք այդ F-16-երը տրվել են խաղաղ գյուղերն ու խաղաղ բնակչությանը ռմբակոծելու համար։ Այս հարցը վարչապետը բարձրաձայնել է Թրամփի ազգային անվտանգության խորհրդականի հետ հեռախոսազրույցում Միացյալ Նահանգներից բացատրություն պահանջելը, ինչպես է գնահատում F-16-երի հետ կապված։ Պետք է լինի մեր եւ պատերազմի ընթացքում եւ հետ պատերազմ ավարտից հետո հրադադար կհաստատվի թե ինչ համար 1 օրակարգային խնդիր է պետք է լինի։ Ի վերջո F-16-ները դա ուղղակի հենց այնպես թուրքական ինքնաթիռներ չեն։ ՆԱՏՕ-ն դա հավաքական ռազմական դաշինք է։ Եվ այնտեղ ցանկացած ռազմական մեքենա ինքնաթիռ կլինի տանկ ունի համարանիշ եւ այդ դաշինքի մասն է կազմում, հա, ընդհանուր անվտանգության։ Եթե դա Թուրքիան օգտագործել է իր շահի համար, իր խախտում են ռազմական դաշինքի որոշ պայմանների, ապա մենք առնվազն պետք է բացատրություն պահանջենք Թուրքիայի դաշնակիցներից, թե ինչ պայմաններով առաջին հերթին, այո, որովհետեւ այս պարագայում ուզենք թե չուզենք Թուրքիայի գլխավոր պատրոնը եւ հովանավոր եւ դաշնակիցը Միացյալ Նահանգներն են։ Մենք նոր բան չենք հնարում։ Մենք ձեռնպա ենք մնում Միացյալ Նահանգներին մեղադրելուց մինչ այն պահը, երբ տաք պատերազմի մեջ արդեն Թուրքիայի եւ Ադրբեջանի կողմից սանձազերծված ներգրավել է ՆԱՏՕ-ական ռազմական տեխնիկա, վերջապես։ Այս մասով պատասխան ունի տալու Միացյալ Նահանգները։ Այո, բացատրություն գոնե։ Գոնե բացատրություն, շնորհակալ եմ պարոն Դեմոյան հետաքրքիր հարցազրույցի համար եւ խաղաղություն բոլորիս։ Հաղթելու ենք, այո։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ 168-ի եթերում ես զրուցում էի Հայկ Դեմոյանի հետ, ցտեսություն։